նոր տարին արդեն եկել է սաղս արդեն, պատրաստենք ինչ-որ սեղանի համար, արդեն առաս, պրծացենք ոպոք պնդուկ մանդարին, մեկ է բուտ, արաղ գինի, ատեխը միշկը ոչ ինչ եմ ասում, արդեն մի քանի ժամ ամենացա մեր է ման նստացեք, նստած մտածում ենք ինչ անենք ու ջոգան գործովացենք, բա այս տնեցի չեն թողում սեղանին ձեր տանք, ասում եմ միջև 12-ը չխփի ձեր չտակ, մենք է ասենք ինչ անենք բան ու ոչ չկար, արա այդ տոլմի հոտն է սպանես, վրե սար չկա, ասենք մի բան գոնե խմենք ախորժակներս փակի, ախորժակներս փակես ջոգանք մի ժամ է գլորինք, դե այն ժամը 10-ն արդեն ասենք հերնենք հայա, մի քիչ սալուտ մարդ գցենք, մի քիչ ֆրանկ, հազի մի ժամը անցավ ոնց ու ժամը չաշխատի, արա ու մնացիվ նոր տարի Նոր տարի, նոր տարի, ապե եկել է թազա տարի, նոր տարի, ապե նոր տարի, ապե եկել է թազա տարի, նոր տարի, նոր տարի, եկել է ապե թազա տարի, նոր տարի, ապե նոր տարի, միջև 12-ը միջև դիմացի Մի ժամը մնաց է էլի դունը, լրված ենք սովից փորներս բռնած դիվանի վրա, բլած ենք տնեցի քերան հարևանիտում մնացի մենակ, երբ ընթացքում մենակ ասրեցի ու տենց սալատ մալած, նայում եմ ժամին առա 11-ից կես, նոր տարվա կայքը մանրից տալիս է, սկում ես հազիվ 12-ը խփեց աղոսուն դախացան, երկար սպասված օրեր, բայց դե ճոգինք է դել անցանք, հետո տղեկով ավքվանք ելակտաներով, ուտելով, խմելով, սաղ շնորավորելով, հետո եկանք տուն, էլի սեղանի մոտ նստանք նոր տարի, ա վերջը միջև ժամը 6-ը կներ չկա, ինչ ուզում ես ասա, լավ տոնա նոր տարի, նոր վարկյանը մեկ ուտում եմ, բայց մենակ ուտելով չի ոնց գցում բռնում եմ, նոր տարի կայֆերնը, չգիտեմ ձերը մարգոն, ես տոնի սավը չկա. Նոր տարի, նոր տարի, ապե եկել է թազա տարի, նոր տարի, ապե նոր տարի, ապե եկել է թազա տարի, նոր տարի, նոր տարի, եկել է ապե թազա տարի, նոր տարի, ապե նոր տարի, միջև 12-ը միջև դիմացի. Նոր տարի, շնորհավոր լինի. Bon. No. Apology. No tori shnura borelni. No tori. No tori. No tori. Ape ekela taza tori. No tori, ape no tori. Ape ekela taza.